հավատը։ Երկերանը կարճական ծուցահանդեսով և մեր ներկայացումներով։ Վահե Բերբերյան, նախկին Սոֆիա Հագոպյանականը, ծնած է Բեյրութ, ագնցի մորմի և արաբգիրցի մորմի։ 17 տարեկանին դիպարոնեն անցած է Եվրոպա։ Ամա Կիպրոս, Կանադա, իր որջով հաստատվելու համար միացյալ նահանգներ։ Տաբերակիր, նկարիչ, արվեստագետ Վահե Բերբերյան ունի բազմաթիվ գործեր, որոնց մի կարծի հիշել։ Նամակներ զարդարեն Վարդապետ Բիլը, հանունվոր և անվոր, Գիշերվան այցելուն, բարուն գարբիս, յանք։ Այսօր Վահե Բերբերյան մեր հյուրն է, և մեր աշակերտները իրենց հատուկ ձևով կուզեն ողջունել ձայն։ Հետևաբար 7-րդ դասարանին Տրոն Միրզայան կներկայացնեն Վահե գործերեն հատվածը։ Հետո Մարտա Չորբաթյան պիտի նվագե Վարդագույն աղջիկներուի բառը, որ մի հետ 9-րդ դասարանին արվեստագետի մանկություն։ Մանկությունս եղած են բոլորն արդյունքյան ու դկար մարմինով ստիպում։ Մայրս մտահոգ զիս բժիշկի դարձել։ Բժիշկը խորը տված է ամեն օր 3 անգամ կատարեցի։ Այնպես որ չեմ հիշել մինչև որ տարիքս ժամը դասի զբոսանքին մայրս սուրբ հատուկ կգավի։ Դպրոցի դրան առջև ոմանք ցեր կը սպասեն, որ դասարանեն արծաթեի ու դակ կատխնեի։ Ես ոմանք դատարի բունգ էր տարի, ուղերգին կատխնեի, որովհետև ուղեր չէի սիրել։ Մայրս ամեն օր սանդվիչ կրպած էր, ուտար ցերկս։ Դպրոցի ճամբուն վրա խաց մգարնեի ու մնացել անգին պարձ սրպալին կետելու ընդեի։ Ամիս անգամով ընգերներուս էտ գերծայի տստուկելու տեն նետված սանդվիչներում բրուր գուլ ասել էր։ Դպրոցը կաս ընգերներս շուրջը սկաղապվեին և ես պատմջուն պատմեին։ Պատմջունը ծայր է ծայր սուտ կլար, բոլորը գիտեին, որ սուտ է, բայց մեծ հետաքրքրությամբ ընդգնեին։ Պատմջանը սերոսներում տերերն արդղավային։ Միշտ կծեի և կկրեի, բախմտած կկրեի և որպես իգարտացողները հասկնայի ինչ կսեի, խոբի էջին վրանար բատկերը կկծեի, ահա, երկը չէ հասկծատ ասեք։ Մեր տունը կրքերում խոյի ակապ հավակածոնը գարի, մայրը շատ կգարտար, այրս նման ավես, այնպես որ ամլինգում, կրատարաներում վրա, ամբողիներում դակ կիտկար։ Երբ մեծա, իրկի համտեպ շոզ էի, ես արմինը նման բողուկը։ Լիշտը Մոնտե Քրիստով է վշատ հովավորած էր զիս, և կարծեմ դասում եք դարեգանիս նստած նման բանում կրած էի, անունները բոխելով, այդ միշտ փորձելով ներքին իմասները նույնը բաղելու։ Օրինակ, եթե աղջկան անունը Մերսեդես էր, իմ հերոս հայրս, որ այս շատի էի ազատաման տարունի կրատարանի բացմանակում էր, իմ կորոշ է կարտարի կիրկերս։ Մստիվոց բաղտակ Ահանյանը ժյուրերի ու կարտարի է, որ մնալս սսաս ու շանյան կարտարի։ Հայրս ես։ Նպազակույն Հայանքին իրավունքը չունեին։ Ահա, ինչ բարեկան եղել, որոնց մեն է լավ չէի։ Բողոցը մտավ կյանքի դումված զգամ, սկսա ընգերներուս պես և իրենցն է ավելի չընդունված պարերս էլ ու պաները մեր։ Մայրս, որ ծրելեր ճիշտ առաջ երազը ոչավոր աստմը դեսել էր և ճանացել է բացալություն մտալանոր լսեր։ Հիմա ասկծա, ոչավոր բելավիտ էլ լաս եղեր։ Դպրոցը միշտ դարազի հարցուն էի, ջեր մոտշավիկ ու ողգավա բարդատիր էին։ Պատրոնը խենտացնով աշխարն ու բացած էր արջևս, որոշած էի տերազանը դոր։ Thank you.
ճանապարհ էին մեր անգումիներն սկսած, քրետե բոլոր դակարացներուն դա։ Քիրքեր կտակված էին դամ բահարաններուն, սեղաններուն և այլ քիրքերու գույդերուն վրա։ Թեզիր կային մեր խոհանոցին, նույնիսկ բետքարանին մեջ։ Մաշտուտը սկիսվի է տեսյա գնաց քիրերը գտնելու համար։ Դրդատը խոզի գերբարան կարավ և արշակպենը արշակապանը իմնեց։ Չորս տարի էի վեր նին բատմություն է, ոչ իրենք սիրտ ունին սորվելու, ոչ ալին վրա սորվեցնելու սիրտ մնացած է։ Քանի ու վարկյան լուրդ իրեց թիմացս նստած ծանցրածած թեմքերը։ Հետո քիրքերը մեկ կոմ հրելով նստեղա սեղանին անգյունը։ Ես սորվեցնել եմ հոգնած եմ, դուք ալ սորվել եմ։ Սիրելի պարոն Վահե Բերբերյան և իր ծասնգերը պարոն Գարո Արաբաբյան, այսօր մենք ունինք 1972-73 սերունդեն երկու ներկայացուցիչներ, Վահեն և իր ընկերը, որոնք հավասի 40 տարի հետ վերադարձած են այն քոլեջին հարգին տակ, ու իրենց պատանեկան երիտասարդական տարիներով ամենագեղեցիկ հուշեր ունի հավանաբար։ Ես ողջունում եմ այս ներկայությունը, ողջունում եմ հատկապես Վահեն, որ ընդունեց իր այս ծանրաբեռնված, խճողված հայտակրի մեջ ներկայանալ իր սիրելի դպրոցը։ Գիտեմ, որ 3 տարի առաջ անգամ անցած էր Օսկե և իր գարոտը մասապ մահարած էր, այսօր մեր աշակերտները իրենց հատուկ ձևով եկած են ասելու, բարի եկածից մեր կավուտը Սոֆիա Հակոբյանը եղած է քու մեջը, թունալ մեր մեջն ես, քու կրություններովդ, քու դիվիդիներովդ, քու խոսքերովդ։ Վահե Բերբերյան 5 տարի եղած է Սոֆիա Հակոբյանական, 87-ից մինչև 72, շրջանավարտ չի եղած, որ ճամփորդած է, բայց այնուամենայնիվ լսեցիք եղած է արվեստագետ, թատերագիր, նկարիչ։ Եվ այս բոլորը մեկտեղող, համատրող երևույթ։ Երևույթ է Վահե Բերբերյանը իր արտաքինով, իր խոսքերով, իր պատկաններով, որ մեզի կհասցնեն։ Եվ իմ խնդրանքս է աշակերտներին, որ այդ երևույթերն անդին խորանան ըսված խոսքերու մեջ, եւ պիտի նկատեն եւ անդրադառնան, թե որքան հմտություն կա, վարպետություն կա մեր կյանքը դիտելու, այդ կյանքին երևույթներ հանելու, բաներ, որոնք մենք կտեսնենք, բայց չենք անդրադառնալ, եւ այդ երևույթները խարազանելու, քննադատելու, ծիզաղով, խնդուկով մեր կյանքի դժվարությունները հաղթահարելու միջոց տմող գիրարկուի իր մենա ներկայացումը բարակային, դատոնը չենք տեսած, բայց միշտ դիվիդիները, ինչպես ասավ աշակերտուհին, բոլորս էլ դիտած ենք գերդերին։ Ուրախ ենք եւ հպարտ այս առիթով, ես երկակի չխոսեմ, ուդեր կիրեմ կսպասեք զինք լսել, միայն բարդականությունն ունի քոլեջի առաջին դնորեն բարոն Գարո Պետրոսյանը եւ իմացած է Վահե Բերբերյան իր կատեդրոց, Պերևին դնորենը, ինձ մեր խնդրեց, որ ողջունեմ զինք եւ ասեմ բարի կալուս իր սիրելի դպրոցի մեջ։ Այս առիթով մենք մզի կանանգալ մորիք Վահեին, դնորանության կողմ ենք ուզենք հիշատակի նվերը փոխանցել անոր, խնդրելով, որ ինք բանա այդ նվերը ես է թե ինչ է։ Պետի խնդրեմ Վահեին Ռամեոս, նվերը փոխանցեմ, ապա այդ խոսքը փոխանցեմ։ Thank you.
Եվ մի քանի հատ ֆիլմի սկրիպտ, բայց իբրև հայերեն վերջին վերջին դեպքս։ Այս, Մասերս բզդիկությանես չէ գտրած է։ Մասեր միշտ երկար մասին, միշտ երկար մասին էի։ Եվ անհոր եմ որ խոյին մեջ իրանացյամ է աշին մգա, որ ապես է։ Ամեն անգամ որ հայրս ինձի Սապրիչի դրգեր, ուրեմ է գետայի և կուկայի, և Սապրիչին անուրը խսմ է, գիշմ է, Հիմա խսում ինքով կրանգեսել մազեր եմ կդրեն, գերկայի կդրեի, գուկայի, հասիվ դում մտնեի, տերկես կպրնել ետ կտանք, ասի կդրել է, ինչ կդրել ես ասի, եղ աձի մեզ ծիկեր ես, չի ծիկեր գոր որ կդրել, գերկայի Եոտանասուն երեկում կամ երեկին, Վիլյամ Սարյանի պանը ծերկյանքի ժամանակը խաղթան և առաջին անգամ լալով խումբով ասանք նստեցուցին մեզի և բոլորիս մազերը ալախրոս կսենք ալատ է, լավ խուզեցին, ամեն է կարջի մազըս այդ ժամանակ է Մետավ չեմ գպապակին երտեմ ինը մտածեմ կտրելու մասին, այդ գինս եմ ընգերին էր սկսեմ, որ երտին կտրես։ Բայց ուզեիր որ կտրեմ, ուզեիր որ կտրեմ։ Ես ուսուչություն չեմ առացում, ուսուչություն չեմ առացում,
Դարիներ վերջ դարիներ վերջ Amherst College Tastulazen summer studies Tastulazen բայց այնքան դրոցի դեջ չտիջուն չէ այ Քանի դեսուկիդեմ Քանի դեսուկիդեմ գիտեմ հայերեն անգլերեն ֆրանսերեն արաբերեն գործեմ հիշեմ եթե գործեմ Քալես իրա քալես մեկ շաբաթ մեկ երկու շաբաթ վերջը քիչ բնեզուս կփացի արաբերենի բայց մորցած եմ բավական վերջերս թուրքերեն կփորձեմ մորսոնի սպաներեն դասարած եմ բայց սպաներեն լսալ դմանամ որ բոլորովին մի այն բանը դունը մաքրության դիմ որի որ մեքսիկացի են մի այն հետո բանն եմ սպաներեն կփորձի ինտերնատները կհավասարանի բոլորովին ինտերնատները կփորձի so ave Yeah. Ուրիշ, ուրիշ, այլ։ Գիտեք, ձեր հիմ ուսուցիչները գիշեր։ Մեր հիմ ուսուցիչները գիշեր, այլ, գիշեր։ Նայ ուսուցիչները նա որ խենտանալիք աստեսյուն ուտոց են աշագերնի վրա։ Ես մեկ երբ ուսուցիչ ունեցած եմ հոս Սոֆիա Հակոբյան, որոնց շատ բանը բարգի, շատ շատ բանը բարգի։ Այսինքն բանը գարտալու հանդեպ սերը եւ քրիտիկը մտածելու բանելու ամեն ինչ ասան հալած ու դիտ չի գերելու համ բանը հոս երկու ուսուցիչ ունեցած եմ անոնց մեն անտի որոշ ուսուցիչները լրացեմ որ բանը սորվելու բանը կմերցեմ մեջ Այսինքն մեծ դարբերություն է։ Բայց այո։ Մեկ բան ասեմ, ինձի համար, եւ եթե այսինքն եթե ասես մեր հանդիպումը բանը մի դանի քերելի, այնեւոր գարտալը ամենակարևոր բանն է, ամենաանվտանգ բանն է ինձի համար։ Եվ դարձեմ որ ինչ որ սորված եմ կարևոր մեկ մասը ընթերցանություն ենք ուղղա։ Եվ ոչ թե ինտերնետի վրա ասենք բաներ գարտալ, նո, քրայանություն գարտալ, շատ-շատ կարևոր բան է, որովհետև միտքը կհարստացն է և հոգին կազդվացն է, այդի շատ կարևոր բան է։ Եվ երկրորդ, պետք է դու քեզի մտածել սովորես, դու քեզի մտածել սովորես, ամեն ինչ հարցականի տակ մի դառնես, ով ինչ որ ասել, այո, գնում մի տներ ամին է, կարևոր է, որ դու քեզի մտածես, կարևոր է, որ հարցերու մասին լրջոր է մտածես, որոշում անել է առաջ, և ուրիշ բան լավ, ինչ որ երազում ես, հատ երազել մի բան, ով ինչ ուզե տողոսե, որովհետև ես մեծած ավել ես որնայի համար, շուրջիններս շատ էր ամանը արվեստակեր պիտելած, արվեստակեր, որ արվեստակեր է, ինչպես ապրած է, որ դու լավ արվեստով պիտապրիս, գիտես, այդ պանելա, և վրատ կմնալի է, դարիներով վրատ կմնալի, եթե չի, սկիսպեն չի թիմատրես, հանչելես, որ այդ արվեստակեր պիտելավ համոզված եմ և պիտելավ համոզված եմ ուրիշ հարցում, այլ։ Հայերեն որ ամենակիրքը սիրած ենք եմ ֆիլմը։ Հայերեն որ քիրքը ամենի շատ սիրած ենք։ Հայերեն թվականության մեջ մի քանի քիրքեր ենք ինձի իրապես անդրած ենք։ Ռաֆի շատ սիրում եմ։ Խաչակովի Շադրագարան Մանավան, Գայցեր Դիվան, Ռաֆի հետևած եմ ունեցած ադենս։ Հետո բան է, բինք բաղտան դահանդեն գարտային կազածել, բայց հիմա չեմ գիտել, մեր ադեն արելայի զրանանդին գարտային հովազացորի կերիները և այլը, վստիկ կարի կսան, այդ պաներ է զարտային, հետո Վասկեն Շուշանյան շապի սիրենի, Այդ։ Սա ուրմերու ադեն կովիլի մեի։ Եվ բան ենք,
Okay, I'm going to go to the next one.